Քննարկվում է հարց համար 12 ազգային ժողովի պատգամավոր Վարազդատ Կարապետյան ներկայացրած Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքի նախագծի վերաբերյալ կառավարության առաջարկությունների մասին հարցը զեկուցող գյուղատնտեսության նախարարի պարտականությունները կատարող Գեղամ Գևորգյան, խնդրեմ պարոն Գևորգյան։ Շնորհակալություն մեծագով արշավետ, հարգելի գործընկերներ, օրակարգային 12-րդ հարցու ձեր հաստատման է ներկայացում Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքի նախագծի վերաբերյալ Հայաստանի Հանրության կառավարության առաջարկության մասին կառավարության որոշման նախագիծը, որի ընդունումը պայմանավորված է Հայաստանի Հանրության ազգային ժողովի պատգամավոր Վարազդատ Կարապետյան կողմից օրենսդրական նախաձեռնության կարգով ներկայացված օրենքի նախագծի վերաբերյալ կառավարության դիրքորոշումը ներկայացնելու անհրաժեշտությամբ։ Օրենքի նախագծով առաջարկվել Հայաստանի Հանրապետության տարածքում տոմային կենդանի խոշոր 780 օտարումը ազատել ավելացված արժեքի հարկից։ Հայաստանի Հանրապետության հարկային օրենսդրությամբ արդեն իսկ արտոնություններ են սահմանված գյուղատնտեսության ոլորտում գործունեություն ծավալող այն տնտեսվարողների համար, որոնց գործունեության արդյունքում տարեկաշրջանառություն չի գերազանցի օրենքով սահմանված շեմը։ Այդ տնտեսվարողները ազատվում են ինչպես ավելացված արժեքի հարկից, այնպես էլ շահութարքի վճարումից։ Ավելին, ներմուծող տոմային կենդանին ազատված են ակցիզային հարկից։ Վերոգրայելով պայմանավորված Հայաստանի Հանրության կառավարություն առաջարկում է ավելացված արժեքի հարկից ազատման արտոնություն սահմանել միայն Հայաստանի Հանրապետությունում աճեցված տոհմային կենդանի խոշոր 780-ի օտարման գործարքների մասով, եթե դրանք օտարվում են անձեռնարկատեր չհամարվող ֆիզիկական անձանց։ Սա մեր կառավարության դիրքորոշումն է, որը համաձայնվեց պետական ենկապների կոմիտեի և մյուս գործընկերների հետ։ Ոնց որ ոչ բոլոր գործընկերներին, խնդրեմ պարոն Ջանջուղազյան։ Շնորհակալություն, վերջի մասը մի քիչ չափազանցված էր, որովհետև կոմիտեում քննարկվել է և նաև այն համատեքստում, որ պետք է վերանայել այդ կարծրատիպը, եթե մեծամասնության պատգամավորի առաջարկի, ուրեմն անպայման պետք է դրական լինի վերաբերմունքը այս տրամաբանությամբ, բայց եթե մի կողմ դնենք այս արտաքին էֆեկտները, ապա բովանդակությունը հետևյալն է, որ մենք փորձում ենք կիրառել մի գործիք, մի տեղում, որի հասցեականությունը որևէ կերպ դժվարագոնե եղած հիմնավորումների և հաշվարկների, որոնք ըստ էության բացակայում են, տրամաբանությամբ գնահատել որպես հիմնավոր։ Հիմա փորձեմ մի քիչ մանրամասնել, թե ինչի մասն է խոսքը։ Մենք այսօր առանց այդ էլ նշվեց ճիշտ զեկույցի մեջ, որ ունենք գյուղատնտեսության համար հարաբերական թեթև հարկային ռեժիմ։ Եվ այս հարաբերական թեթև հարկային ռեժիմը ոչ միայն գյուղատնտեսության, այլ ընդհանրապես արտոնությունների կարգավորման արդյունքում գնահատվել է մոտարապես 442 միլիարդ դրամ 2019 թվականի համար որպես հարկային ծախս, այս 25 գումարն է, որը եղած կարգավորումներով տրամադրված արտոնությունների արդյունքում պետական բյուջեն այլ հավասար պայմաններում չի ստանում։ Բայց թե դրա դիմաց ինչ է ստացվում, այդ գնահատականը ըստ էության բացակայում է։ Եվ դրա մեջ մեծ կշիռ ունի, կամ որոշակի կշիռ ունի, եթե անհրաժեշտություն։ Դա կներեք, մենակ գյուղատնտեսության ոլորտում ընդհանուր առմամբ։ Ընդհանուր առմամբ ես կարող եմ ըստ ոլորտների և ըստ եկամտատեսակների նաև ներկայացնել, սա ի դեպ բյուջեի բացատրագրի մաս է և ամեն տարի մենք ներկայացնում ենք, թե կարգավորումները և կանխատեսումները տնտեսական զարգացումների ինչ գնահատական են տալիս այդ հարկային ծախսերին։ Հիմա մենք հերթական գործողությունն ենք պատրաստվում անել, որի հասցեականությունը և արդյունավետությունը առնվազն հիմնավորման կարիք ունի, ինչու, որովհետև հիմնավորմամբ, նախագծի հիմնավորմամբ ներկայացվում է, որ ավելացված արժեքի հարկից արտոնություն տալու դեպքում գները կնվազեն ավելացված արժեքի հարկի դրույքաչափի չափով, այսինքն 20%-ով, որը իր մեջ արդեն երկու և օբյեկտիվ և սուբյեկտիվ ռիսկ է պարունակում։ Օբյեկտիվ մասն այն է, որ ներսում այդ գործնեությամբ զբաղվողի այդուհանդերձ ձեռքբերումներ ունի, և այդ ձեռքբերումները իրենց մեջ եթե ունեն ավելացված արժեքի հարկ, ապա առնվազն այդ չափով կծանրաբեռնվի իր կողմից վաճարքի գործարքը, և հետևաբար առնվազն այդ չափով պակաս կնվազի գները, եթե չլիներ սուբյեկտիվ մասը, որովհետև որպես կանոն, և դա ցույց է տալիս նախկինում ավելացված արժեքի հարկից տրված արտոնությունների գործընթացը և դրանց արդյունքների այնքան գնահատականը, ինչքանը որ առկա է, մարդիկ ուղղակի փորձում են ավելի շատ շահույթ ստանալ, քան մինչ այդ էին ստանում։
Այլ կերպ ասած, դա գների փոփոխության չի բերում, եւ դրա վկայությունն է նաեւ այն, որ մենք շատ հաճախ հանդիպում ենք դեպքերի, երբ որ ներմուծվող ապրանքը այլ հավասար պայմաններում Հայաստանում արտադրված ապրանքից զգալիորեն էժան է լինում հենց գնով, այն դեպքում, երբ որ Հայաստանում արտադրված համանման ապրանքը ծանրաբեռնված չի հարկով։ Այստեղ իհարկե բազմաթիվ գործոններ են ազդում, արտադրողականությունը, ինչպես որ արտադրվում է ներսում այդ ապրանքը եւ այլն, բայց խոշոր հաշվով սա հիմնավորումն է նրա, որ առնվազն երկու պատճառով, օբյեկտիվ եւ սուբյեկտիվ գործոններով պայմանավորված, այն ենթադրությունը, որ այս արտոնությունը կիրառելու արդյունքում մենք ունենանք ավելի ցածր գնով գործարքներ, քան թե այսօր է, հիմնավոր չի։ Հաջորդը վերաբերում է նրան, որ ստացվում է, որ մենք նաև կազատենք ավելացված արժեքի իհարկի պարտականությունից կամ այդ վճարման պարտականությունից վերավաճառողներին այս նախագծի ընդունման պայմաններում, այսինքն մարդը ներմուծեց, որ արդեն ազատված է, եւ ազատվելու տրամաբանությունը այն է, որ դիտարկվում է որպես արտադրության միջոց, եւ հետեւաբար հնարավորություն է տրված այդ կարգավորմամբ, որպեսզի ինքը նպաստի արտադրողականության բարձրացմանը տվյալ ճյուղում եւ շահութաբերության աճին։ Բայց եթե ներմուծեց եւ վերավաճառեց, այդ վերավաճառողը, որը ըստ էության իր վերադիրները որպես կանոն կարող են նույնիսկ այդ արտադրությունից ակնկալիքները պատիկով գերազանցել, նույնպես կազատվի ավելացված արժեքի հարկի պարտավորությունից։ Սա երկրորդն էր, հաջորդը, որը էլի պակաս կարևոր չի, եթե մենք այս ճանապարհով գնանք, տոմային միայն խոշոր եղջերավոր անասունները չեն լինում, որքան մեզ հայտնի, դրանք կարող են նաև լինել այլ տեսակի կենթանիները, գյուղատեսական, որոնց դեպքում չկիրառելը կնշանակի անհավասար, սա իհարկե չի նշանակ, որ մենք առաջարկում ենք կիրառել, բայց դա կնշանակի անարդար կամ անհավասար պայմաններ ձևավորել։ Իհարկե կարող ենք դա հիմնավորել նրանով, որ մենք շեշտադրում ենք եւ քաղաքականության տիրախ, որպես վերցնում ենք խոշոր եղջերավոր անասունները, բայց մենք դա արդեն արել ենք։ Դա արդեն արել ենք կառավարության այն ծրագրերի հաստատմամբ, որոնք հասցեական նախատեսում են, որ այդ ամբողջ շղթայում ներգրաված մասնակիցների համար կառավարությունը աջակցություն կցուցաբերի այն ծրագրերով, որը կառավարությունը արդեն իսկ հաստատել է։ Եվ այդ տեսակետից մենք ճիշտ ասած նաև հաշվի առնելով այն, որ բացակայումա որևէ այսպես ասած հիմնավորում, եւ հաշվի առնելով, որ այսպես թե այնպես գյուղատեսությունը համատաբար թեթև հարկային բեռի ներքո է գործում, առաջարկում ենք ձեռնպա մնալ այսպիսի փոփոխությունից, առնվազն այսպես հատվածավորված փոփոխությունից, որտեղ մենք օրակարգում ունենք հարկային օրենսգրքի փոփոխությունների տարբերակ, որը երկար քննարկումների արդյունքում հասել է ազգային ժողով, եւ հաջորդ ամենակարևոր հարցը մենք ունենք հարկային համակարգի ընդհանրապես բարեփոխման հարց մեր օրակարգում, որը ենթադրում է, որ պետք է անդրադառնա բոլոր հարցերին, այդ թվում նաեւ այս արտոնությունների համակարգին։ Մենք ճիշտն ասած մի քիչ այլ կարծիք ունենք, կարծում ենք, որ պետք է վերանայել արտոնությունները ոչ թե ավելացման ուղղությամբ, այլ ընդհակառակը նվազեցման, որտեղ դա վերաբաշխման ավելի լավ ճանապարհ է եւ հասցեական մասնակցություն ունենալու ավելի լավ երաշխիք է ստեղծում։ Հետեւաբար կառաջարկենք ուղղակի վերանայել այս առաջարկությունների նախագիծը կառավարությանը։ Շատ լավ, պարոն Գևորգյան, մենք սա ինչ հարց ենք լուծում։ Պարոն վարչապետ, սրանով իրականում երբ որ ներկայացրել ազգային ժողովի պատգամավորը, ինքը առաջարկել էր բոլոր տոմային կենթանիների վաճառքը ազատել։ Մեր կառավարության առաջարկությունը, կարծում եմ, որը եւ պարզ դարձավ կոմիտեի մեր քննարկման պարագա, մենք հավասարության նշան ենք դնում դրսից ներմուծող կենթանիների եւ Հայաստանի Հանրապետության տոմաբուծարաններում աճեցված կենթանիների վաճառքի միջեւ, որովհետեւ այսօր ստացվում է, որ դրսից ներմուծվող տոմային կենթանին ազատված է ավելացված արժեքի հարկից, իսկ Հայաստանի Հանրապետության տոմային տնտեսությունում աճեցված տոմային կենթանի եթե վաճառվում է ոչ անաձեռնարկատեր ֆիզիկական անձին, այստեղ մենակ ես ենք առաջարկում, վաճառվի ֆիզիկական անձին առանց ավելացված արժեքի հարկի, երկու հավելում։ Հիմա նայեք, այն մեր խոշոր երջավոր կենթանիների սուբսիդարման ծրագրով, եթե ես գնամ Ռուսաստանից, Ավստրիայից կամ Գերմանիայից տոմային կենթանի ներմուծեմ, դուք ազատելու եք ինձ որպես պետություն ավելացված արժեքի հարկից։ Եթե նույն տոմային կենթան ես ձեր բերեմ X անուն չեմ ուզում տամ, որևէ տոմային ընկերությունում Հայաստան Հանրապետությունում գրանցված, ես չեմ ազատվելու ավելացված արժեքի հարկից։ Սա այն խնդիրն է, որով մենք առաջարկեցինք պարոն Կարապետյանին, որը
Այս մեր առաջարկած տարբերակը միտված էր հավասարության նշան դնելու դրսից եւ ներսում գտնվող տոմային տնտեսությունների։ Եվ երկրորդը, մենք ստենց ինչ ենք ստանալու, ստանալու ենք, որ իրականում այսօր այդ կենթանիները վաճառվում առանց որևէ ձևակերպման, առանց որևէ ֆիքսման թղթի։ Իսկ ինչ մնում է վերավաճառքին, տոմային կենթանիները չի կարա վերավաճառվի, այսինքն կարա, բայց դա շատ հեշտ հսկելի է, որովհետև տոմային կենթանիները գոնե մեր ծրագրի շրջանակներում գրանցված են լինելու բիրկաներով և հաշվառված են լինելու, այսինքն այստեղ դրա հսկումի տարբերություն մինչև համարակալման համատարած համակարգի ներդրում ենք տոմայինի մեջ արդեն ներդրել ենք այդ համակարգը։ Եվ այս առումով հսկելի է լինելու։ Եմի բան եմ ուզում ավելացնել, մենք այս առաջարկությանը ոչ մի ձև չենք ելել մեծ համասության քաղաքական ուժ ներկայացնող պատգամավորին նեղացնելու կամ չնեղացնելու սկզբունքից, մենք հստակ դիրքորոշում ենք այդտեղ քննարկել ենք եւ դրական եւ բացական կողմեր ես նախագծի բավականին լուրջ քննարկում ենք ունեցել եւ եզրահանգել ենք գոնե պատկասում կոմիտեին, որ սրան տանք դրական կարծիք։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Իրականում պարոն Գևորգյանը կարևոր մի քանի կետեր արդեն նշեց, միայն երկու փաստարկ եմ ուզում ավելացնել, որոնք կոմիտեում քննարկված եղել են եւ կարծում եմ անհրաժեշտ է, որ կառավարության մեր գործընկերները նույնպես տեղյակ լինեն։ Փաստարկ համար 1. Պարոն Ջանջուղազյանը նշում է, որ այսօր մենք արտոնություններ ավելացնելով պետական բյուջեում եկամուտների կորստի դաշտ ենք ստեղծել, դրանք այդ հարկային ծախսերն են, այսպես ասենք, բայց դրա դիմաց հակափաստարկը նա է, որ իսկ որքան ենք հավաքում այդ տոհմային կենդանիների վաճառքից ավելացված արժեքի հարկ փաստացի։ Ոչ մի բան։ Մենք նպատակ ենք ունեցել տոհմային կենդանիների ազատում ավելացված արժեքի հարկից օրենքով ամրագրելու միջոցով բարելավել կենդանիների որակը, նպաստել գյուղատնտեսության արտադրողականության բարձրացմանը, բայց ստեղծել ենք այնպիսի մեխանիզմ, որ մենք սահմանափակել ենք, այսինքն տոհմային տնտեսությունը, երբ որ ստեղծվել է, ներեկրել, որոշակի հիմնական միջոցներ է ստեղծել, որպեսզի շարունակի վերարտադրությունը եւ դա տարածի տնտեսության մեջ, փակել ենք այդ հաջորդ շղթան։ Թույլ չենք տալիս, որ այդ տարածումը տեղի ունենա, որովհետեւ ինչպես պարոն Գևորգյանը նշեց, արդեն ցանկացած մեկին ավելի նպատակահարմար է գնա ներկրի, քան տեղում ստեղծված տնտեսությունից գնի։ Համապատասխանաբար, քանի որ մենք շղթայական լուծում չենք տվել բոլոր նման դեպքերում, պատգամավորի առաջարկը այդ մեկ արգելքը վերացնելու, մենք ճիշտ չի առաջարկենք տեղափոխել հարկային օրենսգրքի միջև մեր ընդհանրական փոփոխությունները, որովհետև մենք այդ ընդհանրական փոփոխությունները դեռ չենք ուրվագծել երբեմն լինելու։ Նկատված խնդիրը մենք առաջարկում ենք լուծել եւ համաձայնվել։ Հայ վարչապետ, իրականության մեջ սենց որ նայենք արգումենտները իհարկե իրական են եւ ճիշտ են, բայց մենք սենց ֆրագմենտալ լուծումներով հարկային արտոնությունների անիմաս զբաղմունք է, կարծում եմ, ինչի, որովհետեւ եթե մենք ունենք ոլորտի ծրագիր, ապա բոլոր հարկային արտոնությունները կամ չարտոնությունները պետքա պայմանավորված լինեն այդ ծրագրում արտացոլված նպատակով։ Եթե մենք չունենք ոլորտային ծրագիր կամ չունենք արտահայտված նպատակներ, ապա ինչ սпасելու ենք, մինչև падգամավորները նախաձեռնություն անեն, այդ նախաձեռնությունները քննարկենք, բավարարենք կամ չբավարարենք։ Իմ մոտ օրինակ հարց առաջանում, իսկ եթե падգամավորը չնախաձեռներ այս փոփոխությունը, մենք չենք անելու, կամ ինչի է դեպքում մենք չենք նախաձեռնել ինքներս։ Դա սա նշանակում է, որ մենք զբաղվում ենք ֆրագմենտալ փոփոխություններով, ինչ որ շատ վատ բան է, հարկային կարգավորման որակը կծում է դա, որովհետև հիմա եթե ավելի շատ խորանանք հաջորդ վերավաճառողի ժամանակ, սա կարող է ստացվի, որ մենք բացում ենք մի տարբերակ, երբ որ վերավաճառողները ուղղակի կարողանում են միսը վաճառել առանց ԱՀ-ի։ Ինչի համար։ Այսինքն արդյոք սա շղթան ամբողջությամբ այն նպատակի, որի մասին խոսում ենք, փակվում է սրանով կամ բավարարվում։ Ես ասած սենա, որ սենց ֆրագմենտալ լուծումների շատ կողմնակից չեմ, որովհետև ինչ որտեղ ինչ որ բան կփչացնենք ու չի բխում ինչ որ ծրագրից։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, մենք հստակ պատկերացում ունենք մեր ոլորտի վերաբերյալ եւ դրանից էլ բխում անցյալ հարկային բարեփոխումների փաթեթին մեր ներկայացած առաջարկությունների լայնածավալ բովանդակությունը, որոնց մի մասի վերաբերյալ պայմանավորություն ունեցան քննարկել հաջորդ հարկային փոփոխությունների, քանի որ ինչպես արդարացիորեն մենք համաձայնվեցինք, ինչ որ միտեղ պետք է կանգնել, որ փաթեթային լուծումներ տանք։ Եթե հիշում եք, անցյալ անգամ մենք ոչ միայն առաջարկում էինք ակցիզային հարկի նվազեցման դրույթների հետ կապված փոփոխությունը, այլ առաջարկում էինք հենց փչացոս ընդամենքի հարկային փոփոխություններ կատարել կապված փչացման ծավալից, կապված ծեղ ռեգլամենտներից, բայց մենք որոշեցինք ինչ-որ միտեղ կանգնենք։ Հիմա սա մեր
մենք կանգնեցինք եւ ասացինք հաջորդ փուլով, չնայած մենք արդեն ներկայացել ենք կառավարություն, յուղացուն նախարարության կողմից հարկային փոփոխությունների մեր պատկերացում գոնե ինչ որ չափ համակարգված լուծում։ Սա ազգային ժողովի պատգամավորի առաջարկն է, սա մեր առաջարկը չի, իսկ մենք արտահայտում ենք սրա նկատմամբ վերաբերվում, որը մեր կարծիքով դրական փոփոխությունն է։ Հիմա ես չեմ կարծում, ճիշտ կներ գրենք, որ մենք մտածում ենք, որ հետո էլի հարկային օրենսգրքի փոփոխություններ ենք անում եւ բացասական կարծիք ենք տալի։ Իսկ ինչի՞ մենք չենք նախաձեռնել, մենք նախաձեռնել ենք փոփոխությունների հսկայական փաթեթ, հիմա քննարկվում է մեր մոտ, պարոն Ղարիբյանն էլ է այդ որ առաջարկներ ներկայացրել, մենք բոլորը համատեղ կնենք, բայց մեր աշխատանքը չեմ կարծում պետք է սահմանափակի պատգամավորի նախաձեռնության իրավունքը։ Խնդրեմ, պարոն Ջանջուկ։ Շնորհակալություն, ուստի չեմ իհարկե, որ կառավարության նիստի ձևաչափը այս մանրամասնությամբ հնարավորություն տալիս է քննարկման, բայց այդուհանդերձ, եթե մտնում ենք այն դաշտ, որ ասում ենք, օրինակ, ներմուծման եւ արտադրության ընթացքում հարկային բեռի հավասարեցման խնդիր ենք դնում, մենք չենք լուծում այդ խնդիրը։ Ես անդրադարձա դրան, դա ուշադրության չարժանացա, այսպես թե այնպես նրանք արդեն անհավասար պայմաններում են, որովհետեւ ներմուծելիս ազատված է ավելացված արժեքի հարկից, իսկ արտադրության ժամանակ գնումներ կատարելի ձեռբերումներից, որոնք օգտագործում են այդ արտադրությունը կազմակերպելու համար, դրանք կարող են ծանրաբեռնված լինել եւ որպես կանոն ծանրաբեռնված են ավելացված արժեքի հարկով, որոնք դառնում են իր կողմից վաճառքի առարկա ապրանքի գնի մաս։ Հետևաբար նրանք արդեն անհավասար պայմաններում են։ Հիմա ինչով է պայմանավորված, որ ներմուծման ժամանակ ազատված է կոնկրետ այս ապրանքի տեսակը ավելացված արժեքի հարկից։ Եվ միայն նա չի, չէ՞, որ ազատված է։ Մենք գիտենք, որ ցանկա, որով նախատեսված է, որ այս ցանկին համապատասխան ապրանքները ազատվում են եւ տրամաբանություն կա դրատակ դրած, դրանց դիտարկում ենք որպես արտադրության միջոցներ, հետեւաբար հնարավորություն ներսում դրանք օգտագործելու եւ նոր արդյունք գեներացնելու համար։ Հիմա հետեւաբար այդ տրամաբանությունը, եթե շարունակենք, ապա մենք այս սրանով ի՞նչ խնդիր ենք լուծում։ Արտադրողականության ցածր լինելը ուզում ենք փոխարինել բերրի նվազեցման հարկային, որը ի դեպ ամբողջությամբ եւ տրամաբանորեն տրամագծորեն ներողություն հակառակ է մեր արած հայտարարության։ Երբ որ մենք ասում ենք, որ մենք անուղղակի հարկերի բերրի ավելացման ենք գնում, ուղղակի հարկերի դրույքաչափերի նվազեցման հաշվին եւ դրա գաղափարախոսություն, թե ինչու, որպիսի արդյունքում ինչ ունենանք։ Հիմա մենք սրանով անուղղակի հարկի բեռ ենք նվազացնում եւ ասում ենք, որ նա համահունչա մեր հայտարարած քաղաքականությանը։ Հնարավոր է, եթե օրինակ Իրան մենք դիտարկենք որպես ժամանակավոր լուծում եւ արդյունքում ինչ որ մի բան ենք ակնկալում եւ չափում ենք ու գիտենք դրա արդյունքում ինչ ա լինելու, ապա հնարավոր է հակառակ դեպքում ավելացված արժեքի հարկը սպառողի հարկն է, ես գաղտնիք չեմ բացահայտում հիմա։ Մյուս փաստարկը, որ այսպես թե այնպես այսօր իրենք վճարում չեն կատարում, շատ հրաշալի արձանագրումա, որին պետք է ուշադրության կենտրոնում պահել մշտապես։ Մենք տվել ենք հարկային պոտենցիալի գնահատականը մեր կարծիքով որոշակի մեթոդաբանությամբ եւ դուք իրավացի եք, այո, միգուցե այդ պոտենցիալի մեջ, որը մակրո տեսանկյունից հատրված, մտածա նաեւ սա, իսկ պիտի վճարեին, թե ոչ։ Մեր կարծիքով պիտի վճարեին եւ բոլոր նրանք, ովքեր որ զբաղված են ոչ օրինական գործունեությամբ, նրանց գործունեությունը դադարեցնելը օր առաջ ավելի ճիշտ է, քան օրինականացնել նրանց անօրինական գործունեությունը։ Եվ սա միգուցե շատ կտրուկ անջում, բայց մենք այլ ընտրանք չունենք, որտեվ դա էլ է մեր ծրագրային դրույթներից մեկը։ Մենք պիտի առավելագույնս մեր հավաքվող եկամուտները մոտեցնենք մեր հարկային պոտենցիալին։ Կամ պիտի համաձայնվենք, որ մենք չունենք ստվեր, չունենք որևէ խնդիր, եւ այնքան գնահատի հարկային պոտենցիալ 2018 թվականի համար մոտավորապես 438 միլիարդ դրամ ավելի պակաս է մեր գնահատականով, քան թե մենք փաստացի հավաքել։ Այդ արտոնությունների մասը չի։ Հանած արտոնությունների մասը, այսինքն դա չի, 438 միլիարդ, որի մեթոդաբանությունը, պարոն վարչապետ, դե դրված է այդ նյութի տակ, հիշում եք, դա ներկայացվել է, դուք էլ հանձնարել եք եւ մենք շարունակում ենք աշխատել։ Հիմա մեր գործընկերները պետք է առաջինը մեթոդաբանության վերաբերյալ իրենց վերաբերմունքը արտահայտեն, հետո պետք է, ինչպես դուք ձևակերպեցիք, տեղորոշենք կամ բացահայտենք այն տեղերը, որոնցով պայմանավորված է, որտեղ պետք է մենակ վարչարարության մաս չի, կարող են նաեւ որպեսզի հանրությանը պարզ լինի, այսօր մենք պիտի մեր բյուջեի եկամտային մասը մոտավորապես 400 միլիարդով ավելի լիներ, քան է 2018 թվականի համար է գնահատականը տրված, որտեղ ցուցանիշները հայտնի էր 18 թվականի համար։ Այսօր միգուցե եւ ավելի պիտի ավել լինի, քան թե սպասում ենք։ Պարոն Մանուկյան, լսեցիք, չէ՞։
ես բայց եթե Պարոն Անանյանը ստեցի այդ մասը ուղղակի մենք այն ժամանակել ենք քննարկել, այստեղ միանշանակ չի, որ միայն հավաքելուց է կախված, այսինքն միայն վարչարարության խնդիր կարողա չլինել, այդ տեղորոշելը մեզ հնարավորություն կտա նաև բացահայտել այն հնարավոր ռիսկերը, որոնք կապված են կարգավորումների հետ, որտեվ կարող է ուղղակի կարգավորումներն այնպիսին են, որ հարմարավետ միջավայր ընտրում, այսպես ասած, հարկ վճարողը իր համար, և դա հնարավորություն է տալիս օրենքը չխախտելով պակաս վճարել։ Այդ կարգավորումները նույնպես պետք է մենք համատեղ վերանայենք և այդ կապակցությամբ առաջարկում ենք ուղղակի ձեռնպահ մնալ նոր արտոնություններից։ Պարոն Խաչատրյան, ինչ ունեք ասել։ Կարճ լրացում, պարոն վարչապետ, պարոն Ջանջուղազյանի դիտարկմանը, թե ինչով են տարբերվում կենդանիները սարքավորումներից, որովհետև մենք համ սարքավորումներն ենք ազատել ավելացված արժեքիակից սահմանին, համ կենդանիների ներկրումը, եթե իրենք տոհմային են, նրանով որ կենդանիները վերարտադրվում են, և մեր նպատակը նա է, որ այդ վերարտադրվող կենդանիները տնտեսության մեջ տարածվեն։ Եվ մենք խրախուսում ենք, ինչպես դրա համար ենք մենք շեշտում, որ եթե մենք մեր նպատակը նա է այդ ազատման, որ մենք խրախուսենք այդ վերարտադրվող կենդանիների տարածումը տնտեսության մեջ, ինչն էլ արտադրողականություն բարձրացնելու կարևորագույն պայմանը, որովհետև մենք խոսում ենք տոհմային կենդանիների մասին, մենք դեռ մշակույթը պետք է տարածենք, հետո նոր մի օր կկանգնենք, ասենք բավարար է, այս արտոնությունը չենք կիրառում, բայց այսօր այդ օրը չի, մեր հիմնական փաստարկը դա է եղել, պարոն վարչապետ։ Ընտրեմ, պարոն Ավինի։ Պարոն վարչապետ, ինձ թվում այստեղ մի կարևոր միտք հնչեց, պարոն Ջանջուղազյանը հարց բարձրացրեց, արդյոք ցածր արտադրողականությունը մենք պետք է կոմպենսացնենք որոշ հարկային արտոնություններով, և ես կարծում եմ սա մի հարց է, որ ամբողջ աշխարհում տրվել է, և տարբեր երկրներ իրենց լուծումներն են տրվել, և հիմնական միտումը այն է, որ գյուղատնտեսության ոլորտում այդ հարցի պատասխանն է այո, մենք պետք է ցածր արտադրողականությունը գյուղատնտեսության ոլորտում որոշակի մեխանիզմներով, սուբսիդիաներով, հարկային արտոնություններով համաձայնեն, որ լավ կլինի, որ համապարփակ լինեն այդ լուծումները, բայց տանք, որովհետև գյուղատնտեսությունը համեմատ արդյունաբերության ոլորտին ավելի ցածր արտադրողական ոլորտ է, և ամբողջ Եվրոմիությունում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում այդ ոլորտը բավականին լուրջ սուբսիդավորման և արտոնությունների դաշտում է գտնվում։ Ինչ վերաբերվում է պարոն Խաչատրյանի վերջին արտահայտած մտքին, այո, տոհմային կենդանուն պետք է վերաբերվել որպես հիմնական միջոցի, որովհետև այդ հիմնական միջոցն է, որը որ պետք է աշխատացնի մարդը և ստանա որոշակի արտադրություն։ Այս դեպքում ես համաձայն եմ, որ պետք է վերաբերել այս տոհմային կենդանիներին, ինչպես մենք օրինակ վերաբերվում ենք այն հիմնական միջոցներին, որոնք որ պարբերաբար որոնց համար պարբերաբար արտոնություններ ենք տալիս, և պարոն Խաչատրյանը ներկայացնում է, այսինքն այս քաղաքականությունը, այսինքն պետք է հստակ հասկանանք, որ այս տոհմային կենդանին ոչ թե ընթացիկ ակտիվ է, այլ հիմնական միջոց, և կարծում եմ ստեղծել անհավասար պայմաններ, չնայած որ ԱՀ-ով որոշ չափով ծանրաբեռնված են լինում ծախսերը արտադրողների համար, ստեղծել անհավասար պայմաններ ներկրվող և այստեղ տեղում արտադրվող կենդանիների համար պետք չի, և ընդհանուր հիմա ֆրագմենտալ լուծումա, բայց խնդիրա լուծում մեր կարծիքով, և կարծում եմ, որ առաջարկվող լուծումը գյուղատնտեսության նախարարության կողմից լրիվ ընդունելի է։ Վասեք դու էլ կարճ արձագանքել էլի, թյուր տպավորություն կարող է ստեղծվել, որ մենք դեմենք գյուղատնտեսության քաղաքականության աջակցմանը կամ իրականացմանը աջակցելուն, մենք ընդհակառակը համաձայն ենք, բայց առաջարկում ենք, որ դա լինի հասցեական, թիրախավորված, ոչ թե լինի անհասցե, որովհետև մենք հիմա մեր կարծիքով, երբ որ ասում ենք ներմուծումը ազատված է այս կարտադրությունը, ոչ այդ ներմուծողը ներմուծումը ոչ թե ինքնանպատակ, այլ այո, ներմուծումը որպես հիմնական միջոց, և ազատված է ոչ միայն կենդանին տոհմային, որովհետև ինքը վերարտադրվում է, այլ սարքավորումը նույնպես, եթե վերարտադրվող չի և ինքը նոր արդյունք չի գեներացնել, ուրեմն պետք է չազատել միանշանակ, այսինքն այս տեսակետից իրանց զուգահեռները շատ տեղին է, հետևաբար մենք համաձայն ենք, որ պետք է մասնակցել, աջակցել, սուբսիդավորել և այլն, բայց վստահ չենք կամ ավելի ճիշտ վստահ ենք, որ սա ամենալավ գործիքը չի, և ինքը չի տալիս այն արդյունքը, ինչի համար, որ նախագիծը ներկայացվել է և առաջարկվում է, որտեվ չի բերելու ուղղակի այդ արդյունքին, դրա համար առաջարկում ենք ձեռնպահ մնալ իր օգտագործումից։ Հիմա ասենք, օրինակ, մեր այս օրենքի նախագիծը փորձականության ենթարկվել է, չի ենթարկվել փորձականության։
Համեցիք։ Պարոն վարչապետ, այն մեր ցանկալի կետին հասնելու համար, այսինքն որ մենք կարողանանք հետևել եւ մեր հարկային մարմինները կարողանան իրապես բացահայտեն այս բոլոր գործակցությունները, մենք հիմա համակարգ ենք ներդնում, որով հստակ տարբերակվի տոմային կենթանիների, գրանցամատյանները, համարակալումը եւ այլն։ Այս պայն մենք միած հասարակ գործողություն ենք անում, չեմ կարծում հրատակը շատ լուրջ փիլիսոփայություն ա դրած։ Ասում ենք հասարակ պայման ենք, հավասարություն ենք ստեղծում տեղի տոմային տնտեսությունների եւ դրսի տոմային տնտեսությունների համար։ Նույն տոմային կենթանի եւ դրսում եւ ներսում կարող վաճառվի ինչպես տոմային կենթանի, այնպես էլ պարենային, այսինքն մսի համար սպանդանոցային կենթանի։ Հիմա ասում եմ, այս նույն հավասար պայմանը մեր մոտ ուղղակի սահմանվում է։ Ես չեմ կարծում, որ դրա համար ճիշտ կլինի մենք բացասական կարծիք տանք թեկուզ եւ ֆրագմենտալ այս լուծմանը։ Շատ լավ։ Շատ լավ, այսինքն այդ փաստարկը փաստարկա, որ մենք փաստորեն տեղական արտադրողին եւ դրսի արտադրողին պետքա դնենք նույն հնարավորությունների դաշտում։ Ինչի՞ չէ։ Չենք դնում, պարոն վարչապետ։ Ախր մենք չենք դնում, որովհետեւ նա որպես հիմնական միջոց է ներմուծվում եւ ինքը ստեղ նոր արդյունք է գեներացնում, դրանով է պայմանավորված Իրան ազատելը սահմանի վրա։ Հիմա այդ տրամաբանության պես արկերը, որոնք ազատված են ստեղ, եթե իրանք իրանց նման սարք արտադրեն, այդ նշանակում է իրանց էլ պետք է ազատենք, ավելի շատ։ Այո, եթե արտադրեն, բայց չեն կարա, չի արտադրեն։ Կարող են, պարոն վարչապետ, որովհետեւ այդ Չնայած այսպես ասենք, եթե մի հատ հաստոց բերեցին, այդ նույն հաստոցից արտադրեցին նաեւ Հայաստան տանի հարաբերությունը սկսեցին արտադրել եւ ինքը եղավ մրցունակ մյուսի հետ, եթե այդ ներմուծման, եթե այդ ավելացված արժեքի հարկը չլինի, դրան բանական չի լինի, եթե մենք իրան ազատենք, որստեղ օրինակ աշխատատեղեր լինեն եւ այլն եւ այլն, եւ ինքը նաեւ դառնա մրցունակ միջազգային շուկայում։ Դրամաբանական կլինի այն դեպքում, եթե մենք մեր քաղաքականության որպես ուղղություն հայտարարում ենք, որ մենք հարկերից ազատելու ճանապարհով ենք գնում, ոչ թե նրանով, որ հարկերը առավելագույնս հավաքելու եւ դրանք ճիշտ օգտագործելու ճանապարհով։ Եթե մենք մեր առաջ խնդիր ենք դրել, որ մեր 20% կամ 21% հարկեր հնարաբերակցության քիչ է, այդ նշանակում է այդ տեսակետից այնքան էլ հիմնավոր չի այն, որ մենք ներսում, եթե հաստոց արդյունքը Բայց պարոն Ջանջուղայան, այստեղ համաձայն եմ, բայց այստեղ մի փաստարկ կարա հնչի, շատ կարևոր։ Օրինակ մեր երկրում հիմա համատարած գազալցակայանները հաշվիչ դրամակարային կտրոն չեն տալիս, բենզալցակայանները չեն տալիս եւ այլն, եւ այդպես շարունակ։ Հիմա այստեղ եթե մենք պետք է սրանով հարկ լուծենք, որ մի գյուղացի մի քիչ ավելի հարմար գնով գնի տոհմային կենթանի, ինչի՞ չեն գնում այդ քայլին։ Ես ձեզ հետ համաձայն ենք, գնացեք օրինակ պարոն Մանուկյան, ինչի՞ չեք լուծում այդ գազալցակայանների եւ բենզալցակայանների հարցը։ Ինձ ամեն օր ասում են, որ չեն տալիս կտրոն, ուղղակի ցուցադրաբար չեն տալիս։ Ու ընդ որում ասում եմ, այդ բոլոր գազալցակայանների եւ բենզալցակայանների հետեւը կանգնած են կոնկրետ մարդիկ։ Ինչի՞ չեք կարողանում, պարոն Օսիպյան, պարոն Վանեցյան, ինչի՞ չեք այդ հարցը լուծում։ Ինչքան պետք է այդ հարցը մնա։ Շուկայի վերահսկողության տեսչական մարմնի ղեկավար այստեղ չի։ Պաշտոնապես ասում են, որ չեն տալիս կտրոն, ինչի՞ չեք լուծում այդ հարցը։ Խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ամեն վերահսկողության ներքույթը դա մեր տաճիկաշտակների մեջ համակնում, նաև Սկիզրամարխային Մեքյանի շահագործման կանոնի նկատմամբ հսկողությունը։ Եվ ըստ էության իհարկե արցանագրվում են խախտումներ, ըստ իջնումների արդյունքում, բայց ամեն վարքյան մենք ըստ էության արկայի մարմնը չի կարող ամեն վարքյան հետևել ամեն մի գործարքին, էլի ըստ էության այդտեղ պետք է Կներեք, դուք նույն գազալցակայանի նորը քանի անգամ կարող եք դուգանել կտրոն չտալու համար։ ըստ էության մի քանի անգամ ինչքան Սահմանափակում կա։ Չէ, չկա սահմանափակում։ Եկ գնացեք մի գազալցակայանին 1000 անգամ օրը տուգանեք, ի՞նչ խնդիր կա։ 1000 անգամ։ Նույնն է բենզալցակայանին, ինչի՞ չեք տուգանում։ Արդյունքում քրեական գործ հարուցեք, տարեք նստացրեք այդ մարդկանց։ Էսին ձևա։ Անենց որ երբ որ կապահովենք այդ ՀԴՄ-ների հարցը գազալցակայաններում, հետո կգնանք տոհմային
կենթանիների վաճառքի հետևից։ Բայց ներուցն էլի պարոն։ Համեց։ Եկեք այդ գյուղացուն գտնենք, իրան ուղիղ փող տանք, այդ 20%-ը տանք իրան, որտեվ մենք սենց ասում ենք գյուղացին, բայց վերջում պարզվում է, որ գյուղացին բացարձակապես չի օգտվում այդ գնից։ Ես սկզբում ներկայացրեցի հարցադրման մեջ Այդտեղ էլ եկեք, ուրեմն քեշբակի բան դնենք, մեխանիզմ դնենք, տոհմային կենթանի գնեց մարդը, գնի 20% իրան վերադարձնում։ Գոնե եթե կլինի, ասենք, հաշվելի եւ տեսանելի, թե ում մասին է խոսքը։ Հիմա սենց էս բայց կարող է ավելի լավ մեխանիզմա, դրանով մեխանիզմ կստեղծենք, նայե որ այդ վաճառքը արձանագրվելու շահագրգռություն առաջանա, որովհետև հիմա գյուղացին եթե իմանա, որ 20% հետա ստանալու, այդ վաճառող ընկերությունը կասի արձանագրի վաճառքը, որ ես տանեմ թղթով, իմ 20%-ը հետ ստանամ։ Համեցեք, ինչի՞ չէ։ Պարոն Վարչապետ, դա արել ենք։ Դա արել ենք համ դրսինի համար, համ ներսինի համար։ Հայաստանի Հանրապետության այդքան շատ տոմային կենթանի չկա։ Մենք դա արդեն արել ենք։ Քեշբեքի փոխան տոկոս ենք դրել, անգամ կենթանի հետ կապված քեշբեքի մի քիչ ռիսկ ենք տեսնում, հիմա որ այս տոկոսը աշխատացնենք, համակարգը մեր մոտ ձևավորենք այդ ասոցիացիայի հետ, այդ քեշբեքի համակարգը կմտնենք։ Դա արդեն արել ենք համ դրսի, համ ներսինի համար։ Հիմա դրսից բերած էժան միջոցներով կենթանին, ասում ավելացված արժեքի հարկից ազատվում են։ Այսինքն չէ, հասցեական է, պարոն ջան, հավատացեք, որտեվ տոմային տնտեսությունները Հայաստանում այդքան շատ չեն։ Ես չեմ կարա իմ անասնագումից ծախած կենթանին որակեմ տոմային միաթե 20%։ Ես իմ կենթանին ծախում եմ, ոչինչ չեմ որակում, դրա համար հարկ sense տենց այս երկրում այսօր չկա։ Սա խոսում է կենթանի կենթանու մասի, որը վաճառվում է տոմային տնտեսությունից։ Իսկ ինչ վերաբերում է, եթե մենք նման հաստոց արտադրենք Հայաստանում, կարծում դսի հաստոցին պետք է չարզենք ավելացված արժեքի հարկից, որպեսզի երկուսի համար է հավասար պայման լինի կամ երկուսին ազատենք։ Հիմա մենք ազատել ենք դրսի, ներսինին չէ։ Հավատացեք, սա ոչ թե նախաձեռնությունն է դրաման sense-ով, սա իրականում ազգային ժողովի պատգամավորը կատարել է առաջարկ, որը կարծում եմ ինչ որ չափով հավասարության նշանը դրե դրսի եւ ներսի տնտեսությունների միջև։ Միտքը շատ լավն է, պարոն վարչապետ, այո, պետքա ներմուծումը չազատել ուրեմն, որովհետեւ եթե մենք հասել ենք նրան, որ ներսում արտադրվում է դա, այդ նշանակում է ոչ մի տրամաբանություն չկա դրսի արտադրողին արտոնություն տալու։ Եթե մենք հասել ենք դրան, ուրեմն ինչի ենք մենք ներմուծումը ազատել։ Եկեք այդ ցանկից հանենք իրան եւ այս հարցը օրակարգից ուղղակի պատասխանեք, պարոն Գևորգյան։ Ամենադաժան կերպով պետք է հարկել գյուղացիների, այսինքն ոնց ամբողջ աշխարհում, պարոն վարչապետ, տոմային կենթանիները, քանի որ իրանք մսայինից բարձր արժեք, այսինքն նույն կենթանին, նույն կովնա, ինքը եթե ծախենք տոմայինի տակ 1 միլիոն դրամ, եթե ծախ չեն կարող հասնենք 1 պիրոց ծախենք տոմայինի տակ, քանի որ ինքը ծերացման ժամկետ ունի, ծախենք մսի տակ, որը 2 անգամ էժան է, ամբողջ աշխարհում, որպեսզի խրախուսվի այդ տոմը, սելեկցիան ամեն անգամ զարգացնում, ամբողջ աշխարհում, սա Հայաստանը բացառություն չի, ասում են տոմային կենթանի առ ու վաճառքը ազատեք, Հայաստանում մենք որ սա ասենք ընգնենք մանգան կա տոմային կենթանի բավարարել մեր տնտեսության 1%-ն չէ, 0.1%-ը, հիմա ո՞նց դնեմ այն դրսից բերածը արգելել, այսինքն ռուսական, ավստրիական, գերմանական, ու մենք ինչի հույսին ապրենք։ Դրա համար այսօր Հայաստանի Հանրապետության կաթի արտադրողականություն կաթ տալը այնքան քիչը, որ այցի հետ են համատում։ Այս այն պատճառով, որ մենք երբևիցե տոմային կենթանի սելեկցիա չենք արել։ Մենք Հայաստանի Հանրապետությունը վերջի 20 տարվա ընթացքում ընդամենը 2500-600 գլուխ տոմային կենթանի ենք ներմուծել, այնինչ ես հուսով, որ այս ծրագրով մի տարվա ընթացքում մենք առնվազն դրա 60%-ը կբերենք ու կսկսենք սա փոփոխություն ձեռք բերել։ Շատ լավ, պարոն Խաչատրյան։ Եվ վերջին ելույթը, որից հետո արդեն կդնենք քվերկու։ Շնորհակալ եմ, պարոն Վարչապետ, իրականում անկեղծ ես չեմ մտածում, որ մենք պատրաստ ենք այդ ավելացված արժեքի հարկը ամբողջությամբ վերադարձնել գյուղացում, գնորդին, տոմային կենթանի, բայց եթե մենք դա պատրաստ ենք անել, ապա իհարկե այդ տեսակետը, որ պարոն Ջանջուղազյանը նշեց եւ դուք բարձրաձայնեցիք, շատ ավելի լավն է, քան ինչ որ առաջարկված է, որովհետեւ թույլ կտա ամբողջ 20%-ը վերադարձնել գյուղացում, ոնց ոչ թե այն դրա մի մասը հանել, այսինքն պարոն Ջանջուղազյանը ինչ էր ասում, ասում էր, եթե նա գնացել է կոմբիկի իրա գնել այդ կենթանուն աճեցնելու ժամանակ եւ դրա հետ միասին որոշակի ավելացված արժեքի հարկա գումարել կենթանու արժեքին, մենք դա չենք վերադարձնում գնորդին, բայց մենք հիմա քննարկում ենք դա էլ վերադարձնել։ Սա բարձրարական տեսանկյունից է դժվար իրականացնել, որովհետև չհաշվողների տեղի կտա։ Եթե մենք մի օր պատրաստ ենք դա անել, իհարկե դա ավելի ճիշտ ձև է խրախուսելու համար տոհմային կենթանների տարածումը տնտեսության մեջ, բայց քանի դեռ պատրաստ չենք, այս մի քայլը, որ առաջարկված է պատգամավորի կողմից, ես չգիտեմ, պատրաստ ենք թե չէ, դա լուրջ բարձրարական խնդիր է առաջացնելու։ Շատ լավ, ես առաջարկում եմ հետեւյալը, եկեք հիմա քվեարկենք, բայց այդ առաջարկը շատ լուրջ
ուրեմն հավաքվեք, քննարկեք, տեսեք, այդպիսի հնարավորություն կա, կարող է լինել այդպիսի բան, թե չի կարող լինել, որից հետո միայն ազգային ժողովը մեզ հարցը քննարկենք, պայմանավորվեցինք, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չ... որոշումն ընդունված է։